Բարև ձեզ։ 8-րդ դարում գահակալած հայ եկեղեցու առաջնորդ Հովանես Օձնեցի հայրապետի իրավագիտական ժառանգությունը համարվում է հիմք, որի վրա կառուցվել են միջնադարի այնպիսի խոշոր գործեր, ինչպիսիք են Մխիթար Գոշի եւ Սմբատ Կունդստաբլի դատաստանագրքերը։ Նրա ամենահայտնի աշխատությունը կոչվում է Կանոնագիրք Հայոց, որը կարգավորել է նրա ժամանակի ոչ միայն եկեղեցական, այլ նաեւ սոցիալական եւ իրավական հարաբերությունները։ Մասնագետներն ասում են, որ կանոնագիրք Հայոցը ստեղծվել էր նաև տարբեր աղանդավորական շարժումների դեմ իրավական դաշտում պայքար ծավալելու համար։ Տարբերակ հաղորդաշարի տեղավարում այսօր զրուցում եմ Դիալոգ հասարակական կազմակերպության նախագահ Ալմաստ Մուրադյանի եւ Գիտությունների ազգային ակադեմիայի Արևելագիտության ինստիտուտի Արևելյան աղբյուրագիտության եւ պատմագրության բաժնի վարիչ Ազատ Բոզոյանի հետ։ Բարև ձեզ։ Պարոն Բոզոյան, առաջին հարցը կուզեմ ձեզ տալ, օրինակ Օրմանյանն ասում է, որ Օձնեցին իր ժամանակին քաղաքական տագնապներից ազատ կարողացել է զբաղվել դավանական եւ այլ բարեկարգության հարցերով։ Ինչպիսին էր 8-րդ դարը եւ միթե իսկապես տագնապի առիթ չկար։ 8-րդ դարյան դարաշրջանը, երբ որ Օձնեցին գալ բարձրացավ, մի 15 տարի առաջ տեղի էր ունեցել հայկական հզոր ապստամբություն, որը ճնշվել էր Խրամի եւ Նախճեվանի եկեղեցիներում հայ նախարարների այրմամբ։ Այսինքն վերածվել էր արաբների կողմից ամբողջ հայկական ազնվականական տունը եւ պետությունը կառավարող գրեթե քիչ նախարարական տներ էին մնացել։ Եվ Օձնեցին գա բարձրացավ այն ժամանակաշրջանում եւ հարկավոր էր լուծել են բոլոր հարցերը, որոնք պիտի կանգնացեին Հայաստանի առջեւ առանց պետականազուրկ Հայաստանի առջեւ 8-րդ դարի սկզբներին, երբ որ արաբական խալիֆայությունը գտնվում էր իր այսպես ասած գագաթնակետին ծաղկման, եւ Օձնեցին ինքը այն հայ կաթողիկոսներից էր, որը իր մտավոր եւ քաղաքական ու եկեղեցական գործունեությամբ կարողացավ հաղթահարել այդ բարդ դարաշրջանը եւ հայոց եկեղեցու համար մի ուղենիշ գցեց, որը մինչեւ այսօր էլ շարունակվում է։ Իսկ ինչպես կարողացավ հաղթահարել։ Օձնեցին նախ ինքը մեծ դիապազոնի տեղ մտավորական էր առաջին հերթին, ինքը նաև մեծ բանական էր, կրոնավոր, որը իր, այսպես ասած, ոսկեզոծ հագուստների տակ խարազան էր հագնում եւ որը զարմացրել էր նույնիսկ արաբ ամիրայապետներին։ Ու ինքը իր աշխատանքով, իր մտավոր գործունեությամբ, իր վանական ու եկեղեցական գործունեությամբ կարողացավ համոզել արաբներին եւ արաբական տիրապետության տակ ինքը ստանձնեց ընդհանրապես պետության հայկական Հայաստանի կառավարման դերը իր վրա վերցրեց եւ իհարկե այդ դերը սկսած 5-րդ դարից արդեն հայ նախարարական տներից մի քանիսը փորձում են իրենց վրա վերցնել, բայց այստեղ Օձնեցու գործունեությունը եղավ ամենա կողմնորոշիչը ու ամենա շրջանցային, ամենակարևոր պահն էր հայոց պատմության, որտեղ պիտի հաղթահարվեր մի 15 տարի առաջ տեղի ունեցած ողբերգությունները։ Պատմությունը ասում է, որ նա խալիֆներից Օմարի հետ հանդիպեց և Օմարի հետ կարողացավ ինչ պայմանավորվածություններ ձեռք բերել։ Այդ պայմանավորվածությունների մասին պատմում են պատմիչները, թեպետ որևէ սկզբնախտուր չի ասել, որևէ վավերագիր հաստատուկ չի ասել այդ մասին։ Պարզապես ենթադրություններ են կատարվում, հիմնականում ենթադրությունները ելնում են Ռևոնդից, և այդ ու 10-րդ տարի մեր պատմիչներ Հովանես Դրասխանակերտի պատմաբանից եւ Ասուղիկից, սակայն Էշրջանում ընդհանրապես հայոց պատմությունը բարձրացնելու ու արաբների հետ լուրջ բանակցություններ վարելու համար իսկապես Օձնեցին հսկայական ջանքեր թափեց, թեպետ իրենից առաջ եղած արդեն կաթողիկոսները, նրանք էլ փորձել էին այդ ճանապարհով գնալ, ու նրանցից մեկը նույնիսկ խալիֆայությունում մահացավ եւ չտեսավ, այսինքն իր գերեզմանը չտեղափոխվեց Հայաստան, այսինքն այնտեղ մահացավ, եւ Օձնեցին այն կաթողիկոսը եղավ, որ կարողացավ զգալ քաղաքական, այսպես կշերքների կարեւորությունը, ընդհանրապես համաշխարհային պատմության այդ պահի
զարգացումների մեջ, եւ ինքը կամաց-կամաց բյուզանդականից թեքվեց դեպի արաբական խալիֆայություն, որովհետեւ տեսա, որ արաբական խալիֆայության հետ նորմալ հարաբերությունները միայն կարող են Հայաստանին դուրս բերել պատմական այդ դարաշրջանի մղձավանջից։ Այսինքն ինքը երկու տիրապետողներից ընտրեց արաբներին։ Այո, ինքը ոչ թե ընտրեց արաբներին, այլ պարզապես ուրիշ երկ չկար։ Նույն բանը նաև այս ժամանակների համար կարելի ասել, պարզապես ուրիշ երկ չկար պահին, այդ պահին։ Բյուզանդական կայսրության ձեռքը այդ ժամանակ Լևոն Իսավրացի կայսրն էր բյուզանդական կայսրությունում, նա ձեռքը չէր հասնում դեպի Հայաստան, իսկ հայոց եկեղեցին, որը նաև ազգապահպանության հիմքն էր այդ դարաշրջանում պահպանելու համար, նա ստիպված էր նույնիսկ զիջումների գնալ արաբների, արաբներին, որպեսզի կարողանա պահպանել Հայաստանը, հայկական ոչ թե պետականությունը, այլ գոնե ազգային բնակությունը այն տարածներում, որտեղ մինչև այդ բնակվել է մեր ժողովուրդը։ Ինչ զիջումներ էին դրանք։ Զիջումները պարզապես կտրուկ պիտի թեքվեր բյուզանդական, այսինքն բյուզանդացիների դեմ պիտի Հայաստանը կանգներ, այսինքն երկու քրիստոնյա պետություններ էին այդ ժամանակ, արևելքի ամենամեծ քրիստոնյա պետությունը բյուզանդական կայսրությունն էր, եւ Հայաստանը բազմաթիվ թերերով էր կապված բյուզանդական կայսրության հետ, եւ շատ դժվար էր դա միանգամից կտրել։ Արաբները կանգնեցին այն տեսակետի վրա, որ պիտի բանան, եւ ընդհանրապես օզնեցին եկեղեցական եւ քաղաքական գործիչներից մեկներ, որը ստիպված էր այդ քալին գնալու, եւ թեպետ նրանից առաջ են շատ կաթողիկոսներ կային, որ հայոց եկեղեցին արդեն բաժանել էին իր դաղանաբանությամբ, եւ այլն բաժանված էր, բայց մինչեւ 8-րդ դարը դեռ շատ էսպես տատանվում էր Հայաստանում, որովհետեւ երկու մեծ թև կար եկեղեցու մեջ, որոնցից մեկը բյուզանդական կողմնորոշման կողմնակից էր, մյուսը ինքնուրույն էսպես եկեղեցու կողմնակից էր, պարզապես օծնեցին, նաեւ օգտվելով արաբական այդ արաբների հետ հարաբերություններից, ինքը ավելի ինքնուրույն դարձրեց եկեղեցին։ Գալով կանոնագիր Քայոցին, գիտենք, որ գրվել է 8-րդ դարում, եւ ժամանակի խոշոր իրավագիտական աշխատություն է եղել, եւ ասվում է նաեւ, որ մինչեւ այսօր կան կանոններ, որոնք կանոնագիր Քայոցից դեռ գործածվում են։ Ինչ կանոններ են դրանք, որոնք մինչև այսօր գործածվում են, եւ ո՞րն է կանոնագիր Քայոցի ստեղծման անհրաժեշտությունը։ Ընդհանրապես մեր կանոնագիր Քայոց կոչված այս ժողովածուն, որը համարվում է հենց Օզնեցու ստեղծած ժողովածուն, նա ունի իր պատմությունը, նա 8-րդ դարում չի ստեղծվել։ Նրա բազմաթիվ կանոնախմբեր, որոնք ներգրավել է իր կանոնախմբի մեջ, արդեն գոյություն են ունեցել 4-րդ դարից, կային նման կանոնախմբեր, որոնք ինքը ներառել է դրանց մեջ, եւ այդ ընթացքում նաեւ խմբագրություն է կատարվել, որովհետեւ այդ հոդվածների կեսից ավելին դրանք հունական կամ տիեզերական եկեղեցու ընդունած կանոնախմբերն էին, որոնք պետք էր հայկական, այսպես ասած, միջավայրին ընտելացվել, որ պիտի թարգմանվեր դա, եւ դա թարգմանվել էր դրա մեծամասնությունը։ Պարզապես ինքը 8-րդ դարում խմբեց այդ կանոնները, եւ այդ կանոնների վրա ստեղծեց մի ամբողջական ժողովածու, այդ ժողովածուն, որը որ բավական երկար ժամանակ մնաց այդ կազմով, բայց հետագայում հավելումներ եղան, մինչեւ 14, 15, 16-րդ դարը հավելումներ են կան, նույնիսկ մինչև 18-րդ դարը հաճախ հավելումներ են կատարվել դրա վրա։ Իսկ ինչ վերաբերում է, թե կանոնագիրքը մինչև հիմա է օգտագործվել, այո, դա օգտագործվում է, հաճախ օգտագործվել է մեր կաթողիկոսների կողմից մինչև 20-րդ դարը ներառյալ, հիմնականում այն խնդիրների համար, այսինքն եկեղեցական նվիրապետության վերաբերող խնդիրների համար, ամուսնությանը վերաբերող խնդիրների համար եւ այլն, իհարկե դրա հետ միասին նաեւ օգտագործվել են այլ ու այլ կանոններ ու կանոնախմբեր, որոնք կանոնագիր չեն մտել նաեւ։
Շատ լավ, Ալմաս, ներողություն եմ խնդրում, մենք երկար զրուցեցինք։ Պարզապես հարկեր հասնել կանոնագիր Քայոցին, աղանդավոր հայտարարված հոսանքների անդամների հետ հարաբերությունների մասին էր նաև այդ գիրքը, եւ կուզեմ հասկանալ, թե ժամանակի, այսպես ասենք, ամենավտանգավոր աղանդը որն էր համարվում, որին պետք է վերաբերեր այս գիրքը։ Օծնեցու ժամանակաշրջանը ծանր էր ոչ միայն նրանով, որ կային արտաքին թշնամիներ քաղաքական, այլ նաև նրանով, որ կային նաև ներքին թշնամիներ, այսինքն կային աղանդներ, որոնց դեմ եկեղեցին ոչ միայն տեսական պայքար էր մղում, այլ նաև գաղափարական, այսինքն սահմանում էր նրանց համար, նրանց հետ հարաբերությունների որոշակի կանոններ, նրանց հանդեպ որոշակի վերաբերմունք։ Անգամ ես կարող եմ ընդդեմ երևութականների ճառը, որը ծավալուն ճառերից մեկն է, Օծնեցու, և ուղված է ընդդեմ երևութականների աղանդին, ասեմ, որ ընդդեմ երևութականների ճառը շատ հետաքրքիր կառուցվածք ունի։ Օծնեցին ի սկզբանե նշում է, որ իր նպատակը միավորելն է, այլ ոչ թե ատելություն սերմանելը։ Օծնեցու բացատրական աշխատանքը տարվում էր նրա համար, որպեսզի երևութականները հասկանան իրենց սխալները, ընկալեն աստված մարդ հասկացությունը, աստվածամարդ հասկացությունը, և իրենց մոլորությունները աստծո բնությունների վերաբերյալ փորձում էր բացատրել այնպես, որպեսզի նրանց համար հասկանալի լիներ և իրենք կարողանային իսկապես փրկություն ունենալ։ Դուք հավանաբար ծանոթ եք այն քննադատություններին, որոնք հաճախ հնչում են Օծնեցի հայրապետի հասցեին, կապված կանոնագրքում առկա հրահանգների հետ, ինչ հրահանգներ էր նա տալիս ժամանակին, ինչպես վարվել աղանդավորների հետ, և այնտեղ կային սոցիալական ծայրահեղ մեկուսացման դրվագներ, այնտեղ կային խոշտանգման մասին փաստեր, բայց Օրմանյանը ասում է, որ դա չպետք է ուղիղ ձևով հասկանալ։ Ինչպես պետք է հասկանալ, ինչ են ցույց տվել ձեր ուսումնասիրությունները կանոնագրքի այդ հատվածի վերաբերյալ։ Այստեղ կա երկու տեսակետ, մի տեսակետը նաև, որ չենք կարող միջնադարի կամ այն դարերի պահանջները, որոնք որ գրվել են ժամանակին ընդդեմ աղանդավորների, կիրառել ներկա դարում, դա ուղղակի հնարավոր չի լինի կիրառել, յուրաքանչյուր ժամանակ ունի իր մարտահրավերը, և յուրաքանչյուր ժամանակ թելադրում է քայլերի իր հաջորդականությունը։ Չեմ կարող հստակ ասել, որ քննադատում եմ, կողմնակից եմ Օծնեցուն քննադատողներին, բայց չեմ կարող նաև միանշանակ ասել, որ կողմնակից եմ այդ մեթոդներին, որովհետև փոխվում են ժամանակներ, փոխվում են մեթոդները, մեր տեսանկյունից քննադատել Օծնեցուն մեթոդները սխալ կլինի, որովհետև մենք չենք ապրել այդ դարաշրջանում, ճիշտ է, կարող ենք հասկանալ դարաշրջանի մարտահրավերները, բայց ասել, որ դա միանշանակ ճիշտ էր կամ սխալ էր, չենք կարող, բայց ես կարող եմ ասել, որ Օծնեցին շատ իմաստուն կաթողիկոս էր, և վստահ եմ, որ իր հրահանգները հիմք ունեցել են այդպես վարվելու, միգուցե իսկապես վտանգ են եղել մեծ քանակությամբ սոցիալական խմբերի համար, մեծ քանակությամբ քրիստոնյաների համար, և ըստ երևույթի ճիշտ են երևի եղել, բայց չեմ կարծում, որ կիրառելի կլինեն ներկայիս դարաշրջանի համար։ Իսկ ինչն էր երևութականներին այդքան վտանգավոր դարձնում, ինչու էր պետք այդ մեթոդներով պայքարել երևութականների դավանանքը քննելը բերում էր նրան, որ իրենք վերջում Աստծուն էին մերժում, այսինքն մերժելով Քրիստոսի մարդացումը, մերժելով Քրիստոսի կրած չարչարանքները, հետևաբար մերժում էին մարդու իրական փրկության հնարավորությունը, որը նաև լուրջ դավանական խարխլումներ էր մտցնում քրիստոնեության հիմքում։ Պարոն Բոզյան, իսկ դա ժամանակի համար ինչով էր վտանգավոր? Ես կուզեմ ես երևութականներին երբեք աղան չէի անվանի, ես երևութականներին կանվանեի հերձված, որը եկեղեցուց է բաժանվել, ուրեմն երևութականները իրենք կային մի քանի քրիստոնյական, այսպես, դավանական ուղություններ, դրանք
հուլիանականներն էին, որոնք երևեթականությանն էին հետևում։ Եվ նրանք հիմնականում սերեր էին, այսպես պայքար էր գնում հակակաղ գետոգնականների միջև, երկու խզոր ուղությունների միջև, այդ սևերականների և հուլյանականների միջև։ Այդ մասին բավականին ընդարձակ գրել է Երվան Տերմինասյանը և ինքն է առաջիններից մեկը, որ անդրադարձել այդ խնդիրներին, ապա նաև հակադրվել է Կարապետ Տերմեկտրոսյանը և այլոք, որոնք անդրադարձել են այս խնդիրներին։ Ահա, սևերականությունը մի այսպես ուղություններ։ Հիմա, օրինակ, ասորի Հակոբիկյան եկեղեցին, որը կենտրոններ ունի հիմնականում Բեյրութում, Սիրիայում, Պաղեստինում, եւ նաեւ այդ նույն եկեղեցու հետևորդը նաեւ Եգիպտոսի այսօրվա Ղպտի բնակչությունը, հիմնական բնակչությունը, դրանք հետևում են սևերականությանը, բայց 6-րդ դարում հուլյանականությունը դա մի այսպիսի հերձված սկսվեց ընդդեմ սևերականության, որոնք սևերականները, նաև մենք ունենք հակաճառություններ սևերականների դեմ, թեպետ ուրիշ եկեղեցիները անվանում են հայոց եկեղեցուն սևերական, բայց դա սխալ դիրքորոշում է, որովհետև սևերական շատ կաթողիկոսների հետ լավ հարաբերություններ են ունեցել մեր կաթողիկոսները, ճանաչել են իբրև առանձին եկեղեցի եւ այլն, բայց այդ եկեղեցին ինքը այդպիսին, ինքը կողմնակի չի հայոց եկեղեցու դավանամ, նա երբեք կողմնակի չի եղել ու կամ բազմաթիվ հակաճառություններ ընդգրված մինչև 15-16-րդ դարը նույնիսկ հակաճառություններ կան գրված ընդդեմ սևերականության։ Նույն տիպի մի հերձված է եղել նաև հուլյանականությունը, որը որ ընդհանրապես չէր ճանաչում Քրիստոսի մարդկային բնությունը, այսինքն նա ասում էր, որ Քրիստոսը ինքը աստվածային էություն և նրա մարդկային բոլոր հատկանիշները նա չէր ճանաչում, և դա այդ պատճառով նաև հայոց եկեղեցին ինքը թեպետ որոշ գիտնականներ պնդում են, որ հայոց եկեղեցին հուլյանական է եղել, դա այդպես չի, այսինքն հայոց եկեղեցին երբեք այդ հերձվածի բան չի եղել, բայց որոշ բաներ կան, որ նա նաև այդ երկուսի պայքարի ժամանակ է ձևավորվել օծնեցու այդ աստվածաբանությունը, և այդ աստվածաբանության հիմքի վրա է, որ հայոց եկեղեցին մերժեց և հուլյանականությունը, և սևերականությունը, իհարկե վաղուց արդեն մերժել էր և տիքեականությունը, որը այդ նույնի շարունակություններ, արդեն տարբեր երկու ճյուղերի բաժանված շարունակություններ, և օծնեցու ժամանակ ինքը կարողացավ Խոսրովիկ թարգմանչի հետ միասին, որի աշխատանքները հայտնաբերել է Գարեգին Հովսեփյանը, այդ ամբողջը կարողացավ ինքը ստեղծել են աստվածաբանական դաշտը, որի վրա հայոց եկեղեցին կառուցեց իր աստվածաբանությունը։ Եվ որն է այդ աստվածաբանության, դավանաբանության հիմնական թեզը հայոց եկեղեցին դա համարում է Նիկայի ժողովին մասնակցած Սուրբ Հայրերի, ուրեղ Ալեքսանդրացու և մյուսների այդ Նիկայի ժողովին մասնակցած հայրերի դավանաբանությունը, Աթանասավ էլ շուտ Ալեքսանդրացու և մյուսների այդ դավանաբանությունը, որ հետո կրկնվեց հետագայում, իսկ ուրեղ արդեն հետագայում Եփեսոսի ժողովում հաստատեց այդ աստվածաբանությունը, խնդիրը դրա շուրջ էր, և ուրեղի, այսպես ասած, հայոց եկեղեցին մի է բնությունն Աստծո, այդ մի բնության այդ գաղափարախոսության շուրջ համախմբվեց, թեպետ նույն բանաձևը ընդունում է նաև Քաղկետոնի ժողովը, այստեղ աստվածաբանական շատ բարդ այսպես ասած նրբություններ կան, այդ բանաձևը Քաղկետոնի ժողովն էլ դա չի մերժում, համարում է դա ուղղափառ, այնպես որ հայոց եկեղեցին ինքը ընդունելով այդ գաղափարը, ինքը դրանք տարավ դեպի, այսպես ասած, հենց Նիկայի ժողովը մի է բնությունն Քրիստոսի և այլն այդ ուղության վրա դրեց ինքը, և շարունակեց այդ ուղությունը մինչև այսօր, այսօր հայոց եկեղեցու բոլոր նվիրապետական աթոռները առանց բացառության իրենք այլևս աթոռ չեն լինի, եթե այդ դավանաբանությունը չճանաչեն, այս խնդիրը։ Շատ լավ, պարոն Բոզոյան, արաբական խալիֆը ուզում էր չեզոքացնել Բյուզանդիայի ազդեցությունը Հայաստանում, և Բյուզանդիայի դեմ նաև օգտագործում էր աղանդավորական շարժումների այդ ուժը, ես այդպես եմ կարդացել, որոնք Հայաստանից բացի տարածվել էին նաև Բյուզանդիայում, և հայտնի է, որ ճիշտ այդ ժամանակ արաբների շահերը, դուք էլ ասացիք արդեն, որ համընկնում էին հայկական շահերի հետ, և օձնեցի հայրապետը, երբ որ
խալիֆին հանդիպեց, պայմանավորվածություններ ձեռք բերեց, որ պետք է ուրեմն միասին ճնշեն նաև աղանդավորական այդ շարժումները Հայաստանի տարածքում։ Բայց հետաքրքիր է, որ խալիֆը հովանավորում էր նաև աղանդավորական այդ շարժումները, նույն երևութականներին, Պավլիկյաններին հովանավորում էր, որպեսզի օգտագործեր դա Բյուզանդիային թուլացնելու նպատակով։ Սա ինչպես հասկանալ։ Ասում ես, այդ խնդիրն այս է, ընդհանրապես ես էլի նորից կբաժանեի, երևութականները նրանք աղանդավորական չեն, ինչպես որ այդ շրջանում աղանդավորական չեն, օրինակ Բյուզանդիայում գլուխ բարձրացած պատկերապաշտները, ահա, նրանք էլ մի նորից հերզված դիտում այդ ժամանակ Բյուզանդիան, հետագայում նրանք հաղթեցին, արդեն պատկերամարտերը դարձան հերզված, այսպես էր, նրանք դեռ եկեղեցու մեջ էին, նրանք եկեղեցու մեջ էին, տարբեր ուղություններ են։ Հայաստանում այդ տիպի շարժումներից ամենաուժեղը Պավլիկյան շարժումն էր, որը հիմնականում ձևավորվել է Հայաստանի արևմտյան սահմանների վրա, դա սկսած Պոնտոսից մինչև Մելիտենե ընկած այդ տարածքներն են, մինչև Կիլիկիա համարյա կարելի ասել, այդ տարածքներն են, որտեղ Պավլիկյանները գլուխ բարձրացնել, այն նրանք աղանդավոր կարելի ասել, նրանք արդեն հերձված չեն, որովհետև նրանք եկեղեցին այն գլխից նրանց չի ճանաչել, իսկ իրենք էլ եկեղեցուն չեն ճանաչել, իսկ սևերաբանները, հուլիանականները միշտ ճանաչել են եկեղեցու գոյությունը, իբրև նվիրապետություն, ինքը Պավլիկյան տեսությունը նրա այնպիսին էր, որ նա ընդհանրապես եկեղեցի չէր ճանաչում, նա ասում էր Աստված մեկն է, Աստված կա, բայց դա չի գտնվում եկեղեցիներում և դա չի գտնվում, դա ամեն մարդու մեջ կա այդ Աստվածը, նրանց մոտավորապես էս էր, թեպետ նրանցից պահպանված շատ քիչ բան է ասել ու ինչ որ պահպանվել է նրանց ուսմունքի մասին, հիմնականում պահպանվել է նրանց հակառակորդների, այդը բյուզանդական և հայկական օզնեցու ընդդեմ Պավլիկյանց և նրա հակառակորդների բյուզանդական բազմաթիվ աշխատություններ կան ընդդեմ Պավլիկյանների այդ աշխատությունների մեջ։ Հիմա արաբական խալիֆայությունը։ Արաբական խալիֆայությունը բյուզանդական կայսրության դեմ պայքարում փորձում էր իր կողմը ձգել այդ երկրների ներքին ուժերին։ Դա բան է, ոնց որ ասենք այսօրվա Հայաստանում փորձում են օտար ուժերը հենց այդ ներքին շարժումների վրա արմատանալ, այսինքն այդ ներքին շարժումները բանանել, այդ նույն ձևով արաբական խալիֆայությունը փորձում էր դրանց օգտագործել իր պայքարի համար։ Պավլիկյանները հաճախ էին դառնում արաբական կայսրության, արաբական ամիրայության կամ խալիֆայության, այսպես ասած, այս ժամանակ ամիրայություն կարելի ասել, արաբական ամիրայության ամիրայապետների, այսպես ասած, դաշնակիցը և կրվում էին, իրենք բավականին հզոր զինվորական ուժ ունեին Պավլիկյանները և բյուզանդական կայսրերը, որպեսզի նրանք հաճախ են բյուզանդական կայսրերն էին օգտագործում նրանց արաբների դեմ, այնպես չի, որ միայն արաբներն էին օգտագործում, և 9-րդ դարում բյուզանդական կայսրերը մի ծրագիր մտահղացան, որը հետագայում նաև ամբողջապես Հայաստանի համար օգտագործվեց այդ ծրագիրը, նրանք սկսեցին Պավլիկյաններին հետազոտե տանել դեպի Բալկաններ, տանել Դանուբի կողմերը, որպեսզի նրանք կրվեն իրենց ընտերի թշնամիների դեմ, դա նույն բանն է, ինչ որ բյուզանդացիները բյուզանդապարսկական պատերազմի ժամանակ Մորիկ կայսրը նամակ էր գրում Խոսրովին, թե հայերին դուտար քո արևելյան թշնամիների հետ կրվացրե, ես կտանեմ Բալկաններում կկրվացրեմ, ես նույն այդ քաղաքականություններ, և նրանք կարողացան Հայաստանը մից տանել Պավլիկյաններին դեպի Բալկաններ, հետո Պավլիկյանները շատ հետաքրքիր, իբրև աղան բավականին հետաքրքիր են, որովհետև նրանց գաղափարախոսությունը ցույց է, որ ծնունդարավ Բալկաններում Բոգոմիլների շարժումը, դա հետագայում այդ շարժումը ծավալվեց, հասավ մինչև արևմտյան Եվրոպա, այդ կաթարների և այլն, այդ բոլոր շարժումները նույն գաղափարախոսության վրա են, հետագայում դրա այդ նույն գաղափարախոսության բանով նաև ծակեց, նաև օրինակ ասենք բողոքականությունը։ Իսկ օձնեցու հայտնի ճառը ընդդեմ Պավլիկյան աղանդի, ինչի վրա էր հիմնված, ինչպես էր օձնեցին հակաճառում Պավլիկյաններին այդ գաղափարախոսությանը։ Ընդհանրապես շատ հետաքրքիր է եկեղեցական հակաճառական գրականությունը, որովհետև այդ հակաճառական գրականությունը ինքը երկու երես ունի եկեղեցական հակաճառական գրականությունը, մի երեսը դա այն է, որ դու պիտի ընդդիմանաս հակառակորդից, երկրորդ երեսը պիտի ճակատագրվես քո եկեղեցուն, սա օրենքն է,
այդ դա ոսկե օրենք է, որ եկեղեցու հենց սկզբնակի ձևավորման ժամանակներից արդեն եկեղեցական սուրբ հայրերը եկեղեցու իրենք նման այսպես մոտեցմամբ են իրենց աշխատանքներ գրել։ Այնպես որ Հովհաննես Ոսնեցու աշխատանքի մեջ Պավլիկյանների մասին շատ քիչ բան է ասում։ Միայն անունն է գրեթե տրվում։ Այնտեղ ինքը չի փորձում ինքը նկարագրել, թե ինչ դավանանք ունեին, ինչ որ մենք դա եզրակացնում ենք, բանի, այդ ճառերի, այսպես ասած բանից, հետո պատմական, ասենք, բյուզանդական, արաբական, մյուս այդ սկզբնաղբյուրների, այսպես ասած, բոլոր վկայությունները փորձում ես հավաքել, բայց էլի այդ համադրությունից, էլի դա պարզապես ժամանակակից ուսումնասիրող ենք ավելի մեծ սկզբնաղբյուր է դառնում, քան թե այդ սկզբնաղբյուրները, որ օգտագործվում են, որովհետև այդ սկզբնաղբյուրները հաստատ շատ քիչ բան են ասում այդ բաների ընդհանրապես Պավլիկյան, եթե աղանդավորության մասն եք ասում, Պավլիկյանների մասին, նույն բանը ես կարող էի ասել նաև հուլիանականության մյուսների մասին, չափազանց քիչ բան է ասում, իրենք իրենց դավանանքն են անանում ջատագովում, և այդ դավանանքի հիման վրա ասում են, օրինակ, մենք այսպես ենք ասում, նրանք այդպես չեն ասում, նրանք չի ասում, թե նա ինչ է ասում, որովհետև դա ինքը հենց դա օրենքն է ջատագովական գրականության, և պարզապես մասնակետ է, ինքը պիտի կռահի, թե ինչի մասն է խոսքը դնում։ Շատ լավ, Ալմաս, իսկ ինչու էին կարևոր այն ժամանակ այդ հակաճառությունները, որն էր դրանց դերը։ Կարևոր էին նրանով, որ ինչպես քիչ առաջ էլ նշեցի, փորձում էին ճշմարիտ դավանանքից հեռացնել քրիստոնյաներին։ Պարոն Բոզանը ճիշտ բան նշեց, կային հերցվածներ եւ աղանդավորներ։ Երևութականները հերցվածներ էին ավելի շուտ, քան աղանդավորականներ, որովհետեւ իրենք շատ լավ գիտեին եկեղեցու դավանանքը ուսումնասիրել էին եւ դրա հիման վրա իրենց հակաճառություններն էին ներկայացում կամ միգուցե չհասկացվածությունը, բայց ի տարբերություն Պավլիկյանների ճառի երևութականների ճառում մի քանի կետերով նշվում է, թե երևութականների դավանանքը կամ հակաճառությունը ինչում ներկայացնում։ Օրինակ, մասնավորապես Դ գլխում ասվում է, այլև ասում են, կույսից չմարմնացավ, այլ կույսի մեջ։ Այսինքն, իրենք ունեին որոշակի դավանական հարցեր, որին օծնեցին, պատասխանում է եւ շատ գլխերում է այդպես նշված։ Այսինքն, ոչ միայն եկեղեցիներ այս պահին ամրապնդում իր դավանանքը կամ ներկացնում իր դավանքը, այլ իսկ դավանանքը այլ իսկապես հակաճառում էր նրան, ինչ որ երևութականները ասում էին։ Եվ դրա մասին մի քանի գլխերում սկզբից այդպես էլ գրվում է, այլև ասում եք այսպես, բայց մենք պատասխանում ենք այսպես, կամ աստվածաշնչից օրինակ է բերվում, կամ գրված է այսպես, և պետք է հասկանալ այսպես։ Օծնեցու ճառից երևում է, որ իր ճառը ուղված է եղել ոչ միայն երևութականներին, որովհետև ինքը համարում էր, որ երևութականների դավանանքը նաև խառնված էր եղել այլ հերցվածների դավանանքի հետ միասին, կամ նրանց մեջ անցնում էին այլ դավանանք, այլ հերցվածների դավանական ճյուղերը։ Ուղղակի այնքան գեղեցիկ ու մանրամասն է գրած, որ ես ոչ թե իմ խոսքերով, այլ կուզեմ ընթերցեմ, ըստ նույն օրինակի մեկ բնություն ասելիս, եթե չասեք ինչպես հարկն է ըստ ճշմարիտ կարգի, կնմանվեք հայհոյություններ բարբարող բազում շների, քանզի բոլոր Քրիստոս ասերների մտքի աչքերը լուսավորված են սրա վերաբերալ, որ մարմնի և բանի բնությունը մեկ է, ոչ ըստ բնության նույնության, որովհետև երկուսն էլ մարդկային կամ երկուսն էլ աստվածային չէ։ Մարմինը երկնքից իջած չէ, ինչպես առաջին և Տիգեսներ ծնորաբանում, այսինքն այստեղ մեջբերումներ է բերում նաև այլ դավանանքներից, ոչ էլ բանն աստված սկիզբ է առել Մարիամից, ինչպես Փոտինոսին էր թվում, այլ անեղ բանը ի բնե անեղ հորից իջնելով արարչական մարմին առավ կույսի արգանդից։ Այսինքն երևութականները նաև մերժում էին, որ Քրիստոս որպես մարդ ծնվեց Սուրբ Գույս Մարիամից, դրա համար նաև այս հարցն է բարձացվում ճառում։ Իրականում, երբ երևութականները մերժում էին Աստծո մարդկային բնությունը, այդտեղ նաև չէին ճանաչում Աստվածամարդուն և հետևաբար մարդու աստվածացման հնարավորություններ կորչում։ Ինչ անհրաժեշտություն կա 1200 տարի հետո անդրադառնալ այս հակաճառությանը։ Երևութականների արտահայտումները կան ներկայիս աղանդներում։
մասնավորապես New Age աղանդախ խմբին պատկանող ուսմունքներում եւ ես անդրադարձել եմ հենց այդ ուսմունքների հետ կապված երևութականների ճարի կետերին։ Ինչի կա անդրաժեշտությունը, որովհետև ներկայիս New Age աղանդի խմբի ուսմունքները չունեն հստակ ձևակերպում իրենք որ կետերում կոնկրետ համաձայն չեն քրիստոնեությանը։ Իրենք ունեն իրենց մեկնաբանությունը այդ կետերի, որը հայտնաբերելու եւ քննելու համար պետք է սկզբից արդեն ծանոթանալ եկեղեցու դավանանքին, ընդդեմ երևութականների հնչած մեղադրանքներին, որպիսի սրանց միջոցով, որպես հայլի նայելով հասկանալ, թե որոնք են տվյալ աղանդի շեղումները քրիստոնեության հետ կապված։ Եվ ինչպես են արտահայտվում դրանք այսօրվա, ինչպես են արտահայտվում, օրինակ New Age խմբին պատկանող շատ աղանդներ իրենց ուսմունքի հիմնական բազան, հենքը վերցրել են հնդուիզմից կամ բուդդիզմից եւ փորձում են դա համատեղել քրիստոնեության հետ։ New Age-ը, գիտեք, նոր կրոն, նոր դար, նոր պատկերացումներ, որը փորձում է բոլոր կրոնները միավորել մի ուսմունքի ներքո։ Երևի լսած կլինեք, շատ է հնչում արտահայտությունը, Աստված մեկ է, կրոններն են տարբեր, Աստված մեկ է, ժողովուրդներն են տարբեր բաներ հնարել, եւ հետեւաբար այդ միավորման արդյունքում մերժում են քրիստոնեական հիմքերը իրական։ Օրինակ, նույն թեոսոֆիան կամ անտրոպոսոֆիան չեն ճանաչում Աստված մարդուն։ Նրանց համար մարդը մի տիեզերական զարգացման գործիք է, անցողիկ է, շատ անգամ վերամարմնավորվող եւ ստացվում է, որ նաեւ իրենց ուսմունքի մեջ Քրիստոսն էլ է վերամարմնավորվում շատ անգամ։ Այսինքն Քրիստոս բաժանվում է եւ միավորվում է։ Եվ երևութականների հետ շատ ընդհանուր գծեր կան։ Այդ գծերը հասկանալու համար պետք է մի հատ այստեղ նայել, որպես հայլի, ինչպես ասացի, հետո նայել ենտեղ, որպիսի հասկանալ, որտեղից է իրենց ուսմունքը եկել։ Ինչպես մենք գիտենք, ոչ մի գաղափարներ պատմության մեջ չեն մեռնում, նույն գնոստիկների կամ երևութականների գաղափարները փոխակերպվում են, վերամարմնավորվում են եւ նոր ձևով սկսում են արդեն արտահայտվել նոր աղանդներում։ Դրա համար աշխատանքի աշխատության ուսումնասիրությունը փորձում է հայտնաբերել այդ վերամարմնավորումները հին գաղափարների եւ հասկանալ, թե դրանք դեպի ուր են տանելու։ Իսկ ինչով են դրանք վտանգավոր, տանում են ինչ-որ տեղ։ Այո, միանշանակ տանում են, մարդուն սրկում են փրկությունից, հեռացնում են Քրիստոսից։ Նաեւ նշեմ, ինչով են կարևոր, որովհետեւ New Age աղանդի հիմնական այդ խմբի տարբեր ճյուղերի հիմնական նպատակն է քարոզել քրիստոնեական դաստիարակություն ունեցող միջավայրում։ Օրինակ New Age-ը երբեք չի գնա Հնդկաստանում քարոզի կամ, չգիտեմ, Թիբեթում քարոզի։ Ինչու՞։ Դա արդեն հավատքի եւ աստվածաբանական հարց է շատ, ինչու՞, որովհետեւ քրիստոնեության պարարտման եւ Քրիստոսից հեռացնելու խնդիր կա այստեղ։ Աղանդը ոչ միայն խմբի ձևավորված ուժ է, յուրաքանչյուր աղանդի հետևում կա ավելի մեծ ուժ, որը դեմ է Քրիստոսին, որը դեմ է մարդու փրկությանը, հետևաբար իր նպատակն է քրիստոնեական միջավայրում քարոզել եւ քրիստոնյաներին հեռացնել ճշմարիտ դավանանքից։ Կրոնական այն հոսանքները, փիլիսոփայական այն մտածումները, որոնք կային ուղությունները, դրանց առաջացման հիմքերը, պատճառները, որոնք են եղել նախորդ դարերում, միջնադարում թեկուս, եւ արդյոք այդ պատճառները այսօրվա մեր ժամանակների պատճառների հետ նույնացվում են։ Կար մարդկանց ընկալման խնդիր, որը հիմա էլ կա։ Կա հավատքի եզրեր, որը մարդու համար ընկալելի չի։ Հիմա պատճառները տարբեր կարող են լինել, կամ բացված չիր տեսողությունը, իդեպ ոցնեցնել է դրա մասին գրում, որ թե մեկի համար բացված է տեսողությունը, նա կարիք չունի որևէ ճառերի կամ կարիք չունի հակադարձվելու կամ կարիք չունի հարցեր բարձացնելու։ Պատճառը մեկը դա կարող է լինել, պատճառը մյուս կարող է լինել, որ մարդու միտքն է մոլորության մեջ ընկնում եւ փորձում է ավելի նորանոր գաղափարներ գտնել, դա մարդու զարգացման նորմալ ճանապարհն է, այսինքն չհամաձայնվել ինչ որ բանի հետ, գտնել նոր ուղություններ, գտնել նոր ճանապարհներ։ Ուղղակի խմբերը եւ արտահայտման ձևերն են շատ տարբերվում։ Իրականում
8-րդ դարի հերծվածողները, նույն երևութականները, Պավլիկյանները, Թոնդրակյանները, ես կասեի, որ նրանք ավելի գրագետ էին, իրենք իսկապես փորձում էին գտնել ինչ-որ նոր ճանապարհներ, նոր հասկանալ նոր ձևով։ Ներկայիս աղանդների համար սրանց իրենց սոցիալական առաջացման պատճառները լրիվ ուրիշ են։ Արդեն բողոքն է սոցիալական կարգավիճակի դեմ, եկեղեցու դեմ, տարբեր խնդիրների դեմ եւ դրա հետ կապված արտահայտման ձևերն են արդեն տարբեր եւ նպատակներն են արդեն տարբեր։ Եթե իմ կարծիքը կուզեք, ես ավելի շատ սենց հարգանքով մոտենում եմ հերծվածողներին, որովհետեւ իրենք ունեին ինչ որ հստակ դավանական մոտեցումներ, որոնք փորձում էին պաշտպանել, քան օրինակ New Age, նույն ինչի մասին որ խոսում ենք, այն New Age աղանդի հետևորդներին, որոնք չունեն հստակ դավանական ոչ մի հիմքեր, փնտրտուկների մեջ փորձում են համատեղել, միավորել տարբեր գաղափարներ, սինթեզել ինչ որ նոր, սինթեզել սինկրետիկ խառնուրդներ ստանալ տարբեր գաղափարներից։ Ընդ որում ամենալուրջ կշիռը, ամենամեծ կշիռը դա օկուլտ ուղություններն են ներկայիս New Age աղանդում։ Պարոն Բոզյան, իսկ միջնադարում առաջացման հիմքերը որոնք էին։ Միջնադարում դա եկեղեցու ներսում հենց առաջի դարից ի վեր սկսված է պայքարը եղել։ Սկսած պայքար, օրինակ, ասենք թե գուս Պողոս Առաքյալի, Հակոբ Առաքյալի եւ այդ հակադրությունը Պետրոս Հակոբ եւ Պողոս այդ հակադրությունը կա այնտեղ հակադրություն։ Եվ այդ հակադրությունների ընթացքում ծնվում էին բազմաթիվ, այսպես ասած, կողմնակի ուղություններ, այսինքն առաջանում էին հերձվածներ, այսպես կոչված իրենց տեսանկյունից, որովհետեւ մի քիչ առաջ ասեցի մի հերձվածի մասին, որը հետագայում դառնում է ուղղափառ այս բանի պատկերամարտ, պատկերապաշտի խնդիրներ այդտեղ։ Այդպես կարող էր լինել հերձվածը, նույնիսկ հերձվածողական շատ գաղափարներ հետագայում եկեղեցին ինքը յուրաքանչյուր սեփականել է եւ համարել է, որ բանը այդ Իսկ ձուլվել են ինչ-որ իմաստով հետո։ Իսկ ինչ կոչվում է աղանդներին, ապա աղանդները այստեղ միջնադարի համար, եթե վերցնենք աղանդները, դրանք հակադրություն են, ես ընդհանրապես մարքսիզմ պատմագրությունն ու պատմանը, այդ աթեիստական այդ մոտեցումներն են վերում են բանին, որ սոցիալական բաների հետ անպայման կապ են։ Դա դրանց հետ այդքան կապված չի, դա պարզապես պայքար է, եկեղեցու դեմ պայքարը նաև։ Նաև դրա ունի իհարկե այդ հիմքեր, ինչ որ, բայց դա մեր աթեիստական, այսպես ասած, գաղափարախոսության, այսպես բանը, որոնք աչքի ընկնում կրոնագիտությունը մեր, դրանով բացատրել այսօր շատ ու շատ ուղություններ կան գիտության մեջ, միջնադարագիտության մեջ ես նկատի ունեմ, որովհետև ես ժամանակակից այդ աղանդների հետ ընդհանրապես գործ չեմ ունեցել ու չգիտեմ նրանց սկզբունքները գոյության։ Պարզապես ես գիտեմ, որ օրինակ ասենք բոլոր աղանդներ, օրինակ ասենք սկզբնական Տերտուլյանոսը եւ մյուսները եւ ասենք առաջին Եվսեբիոս Կեսարացին, որ խոսում է աղանդների մասին, դա ինքը բոլորին ծակեցնում է ընդհանրապես ամենաառաջին աղանդավորներից, ասում է, որ նրանք բոլորը իրար հետ կապ ունեն։ Շատ լավ, կար մի բան, որ կուզեիք ասել, ավելացնել։ Ես կուզենայի ավելացնել, որ այդ դարաշրջան ընդհանրապես, ինչպես որ մեր դարաշրջանապատմագրության մեջ, մեր քաղաքականության մեջ ընդհանրապես 5-րդ դարը, որը Մաշտոցյան դարաշրջանը կոչվում, 8-րդ դարը դա իսկապես ոսնեցիական դարաշրջան։ Պարզապես ոսնեցին իր ժամանակի էտալոնն է հայոց պատմության մեջ, իր ժամանակի ամենամեծ էտալոններից մեկն է, թեպետ, որովհետև այդ ժամանակը հարևան ժողովուրդների մոտ համարվում է այսպես կոչված սև մութ ժամանակներ, նույնիսկ բյուզանդական մատենագրությունը այդ ամենաաղքատ շրջանն է բյուզանդական մատենագրության, եւ օզնեցու նման հեղինակ ունենալ իր կանոնագրքով, իր ճառերով եւ այլն, սա ընդհանրապես մի լապտեր է ընդհանրապես այդ դարաշրջանի համար։ Շատ շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ զրույցի համար, իսկ ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ այսօր զրուցում ենք Հովհաննես Օձնեցի կաթողիկոսի ժառանգության մասին, կհանդիպենք։